Ani Ohanyan. Miat naik, uca pare katul. Stat le-am la tatul, ce?
Հաղորդման այս թողարկում է դիտեք Shunt Digital TV-ի հավելվածի ketchup-ով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի։ Հաղորդման այս թողարկումը դիտեք Shunt Digital TV-ի հավելվածի ketchup-ով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի։